Ալիևը նաև Վրաստանում առաջարկեց այսպես երկոմ կամ երրակոմ տեղափոխվել Թբիլիսի եւ այնտեղ բանակցել եւ ավելին շատ օպերատիվ ասաց, եթե Հայաստանը համաձայնա, հենց հիմա պատրաստ ենք չինովնիկներին ուղարկել, որպեսզի նյուանսները անեն։ Այո, մի շատ կարևոր մի հանգամանք է դառնում իմ մեր զրույցի սկզբում ասվածի ֆոնի։ Տեսեք, Գրանադայում տեղի ունեցավ հանդիպում եւ Եվրամիության հարթակում արձանագրվեցին սկզբունքները Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման մեր եւ Եվրամիության տեսակետից։ Հիմա հասկանալի է, որ Բրյուսելում երբ որ մենք հանդիպենք, խոսակցությունը պետք է տեղի ունենա այդ սկզբունքների շրջանակում, որը ես չեմ ասի, որ համապատասխանում է միայն Հայաստանի Հանրապետության շահերին։ Հայաստանի Հանրապետությունը ընդունել է դա, եւ ինչալուց Ադրբեջանն էլ է ընդունել արդեն ասցի։ Եվ հիմա, երբ որ մենք քննարկում ենք Բրյուսելում հանդիպելու հարցը, որտեղ որը ըստ էության այնտեղ շրջանակը մենք ընդգծել ենք, եւ երբ որ Ադրբեջանը փորձ է անում այլ հարթակ առաջարկել, դա կարող է մեր մոտ մեկնաբանվել, որ Ադրբեջանը այլ հարթակ տեղափոխելով ուզում է արդեն իսկ պայմանավորված սկզբունքները չեզոքացնել։ Էս է խնդիրը։ Մենք ինչ ենք ասում, եկեք սկզբունքները ֆիքսենք, այդ սկզբունքների տակ ստորագրենք, այդ սկզբունքները հայտարարենք, այսինքն պարզ լինի, թե մենք ինչ շրջանակում ենք խոսում և որն է լինելու մեր խոսակցության արդյունքը, ոչ թե ամբողջությամբ, այլ 70-80%-ով, լավ 20%, մենք կարող ենք բան ունենալ, բանակցելու, որովհետև շատ նրբություններ կան, որ այդ սկզբունքները արդեն խոսեցինք, այդ հարցերի պատասխանը չեն տալիս։ Բայց երբ որ մենք այս թողում ենք այլ հարթակներ ենք առաջարկում եւ առաջարկում ենք ըստ էության տպավորություն է, որ մենք առաջարկում ենք այդ սկզբունքները դուրս մղել, և մեր մտավախությունները, ձեր մտավախությունները, թե կարող է այդ գործընթացի թիկունքում կամ թաքնված պլանը լինել այն, որ պրոցես տանել, որը կավարտվի ուժի գործադրմամբ, նոր պատերազմով, նոր էսկալացիայով, խորանում են։ Մենք դեմ չենք որևէ խոսակցության, բայց մենք դեմ ենք այն տրամաբանությանը, որը մեզ դուրս կբերի արդեն իսկ պայմանավորված սկզբունքների շրջանակի։ Խոսվեց նաև 3+3 ձևաչափով հանդիպումների մասին։ Մենք մի անգամ այդպիսի հանդիպում եղել է, մենք պատրաստ ենք շարունակելու այս ֆորմատով, թե ոչ։ Այո, իհարկե պատրաստ ենք։ Իհարկե պատրաստ ենք եւ այդ հանդիպման եւ 3+3 ֆորմատի վերաբերյալ, երբ որ տեղի ունեցել հիմնադիր հանդիպումը, այնտեղ նաեւ որոշակի սկզբունքներ են պայմանավորված, պայմանավորվել եւ պայմանավորվածություն ձեռք բերել, եւ մենք պատրաստ ենք աշխատել այդ ֆորմատում աշխատանքը, եւ իմիջառուց ասեմ ձեզ, նաեւ կարեւորում ենք։ Ինչու ենք կարեւորում, որովհետեւ այնպես չստացվի, եւ սա մեզ համար երբեմն կրկնվող պրոբլեմ է, որ մենք տարածաշրջանային օրակարգը անդադ քննարկում ենք հերրու տեղերում, և չենք քննարկում հենց տարածաշրջանում, որովհետև այն ու ամենայնիվ հասկանում ենք, իհարկե միջազգային հանրությունը, մեր գործընկերությունը բոլոր գործընկերներից շատ կարևոր է, բայց հանկարծ տպավորություն չստեղծվի մեր տարածաշրջանում, թե մենք մեր տարածաշրջանի երկրների և հարաբերությունների նկատմամբ ունենք, այսպես ասած, քամահարական վերաբերմունք։ Ոչ, այդպես չի ամենևին։ Եվ ընդհակառակը մեր քաղաքականության, արտաքին քաղաքականության նրբություններից մեկ այն է, որ մենք կարևորում ենք հենց տարածաշրջանային հարաբերությունները, դրանք դուրս չդնելով միջազգային հարաբերությունների ընդհանուր կոնտեքստից։ Եվ ես գիտեմ, որ նաև ժամանակին ձեռք է բերվել պայմանավորվածություն, որ 3+3 ձևաչափի հաջորդ հանդիպումը տեղի կունենա Թեհրանում, և մենք պատրաստ ենք։ Իհարկե դեռ պետք է լրացուցիչ քննարկվի, որտեղ օրակարգը, նախ հանդիպումները գոնե մինչև այս պահը տեղի են ունեցել արտաքին գործերի նախարարի տեղակալի մակարդակով,
Հիմա նաև պետք է ճշգրտվի, թե ինչպիսին է կողմերի ընկալումը, ինչ մակարդակով է պետք շարունակել խոսակցությունը, եւ մենք պատրաստ ենք։ Այո, այդ ֆորմատում մենք ընդգրկվել ենք, եւ մինչեւ այս պահը չի եղել այնպիսի դեպք, որ այդ ֆորմատով քննարկումները հետաձգվեն կամ տեղի չունենան մեր պատճառով։ Այդպիսի բան տեղի չի ունեցել, պարզապես։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Ես շնորհակալություն հարցազրույցի համար։